Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Երևանում սովորող լոռեցի ուսանողները ճանապարհ են ընկել դեպի Ծաղկաձոր երրորդ հանգստի Սազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությունն է։ Եվ հեռախոսակ կապ ունենք Գոհար Մովսիսյանի հետ։ Գոհար, ինչպես է անցել երիտասարդների առաջին օրը։ Լոռեցի ուսանողները բարեհաջող հասան Հայաստանի ձմեռային զվարճանքների քաղաք Ծաղկաձոր։ Ինչպես գիտեք, Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից նախապես հայտնել էին, որ Ծաղկաձորյան երրորդ հավաք հանգիստ պետք է կազմակերպի նաև Երևանում սովորող լոռեցի ուսանողների, ապա նաև Ջավախքի ուսանողների համար։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչպես անցավ օրը, ապա ասեմ, որ ինչպես միշտ երիտասարդները բավականին ակտիվ 3 օրեր են անցկացնում. Ինտելեկտուալ խաղեր, հանդիպումներ, սպորտային ու մշակութային միջոցառումներ եւ այլն։ Այսօր նա բացառություն չէր։ Արդյոքում ևս 2 ակտիվ օր է սպասվում։ Նշեմ, որ այդ նախաձեռնությամբ Կարեն Կարապետյանը նպատակ ունի առավել միասնական դարձնել լոռեցի երիտասարդներին հնարավորություն տալ վերջիններից հանդես գալու նոր նախաձեռնություններով եւ այլն։ Սարգիս։ Շնորհակալություն, հիշեցնեմ, հեռախոսով տեղեկություններ էր հաղորդում Գոհար Մովսիսյանը Ծաղկաձորից, եւ շարունակելով թեման, նախորդ Ծաղկաձորյան երրորդ հանգստի մասին տեսանյութ։ Ունենք մեծ ակնկալիքներ, շատ հետաքրքիր է անցնելու։ Առաջին անգամ եմ մասնակցում ծրագրին եւ հուսով եմ, որ հետաքրքիր ու լավ ժամանակ անց կկացնեմ, բացի այդ ձեռք կբերեմ բնականաբար լավ ու նոր ընկերներ, ինչպես նաեւ նորանոր գիտելիքներ։ Պատգամավոր Կարեն Կարապետյանը կրթության ոլորտը կարևորել է մշտապես մանկապարտեզի սան, դպրոցական, ուսանող, մանկավարժ ու կրթօջախ մշտապես վերջինիս ուշադրության կենտրոնում են։ Անցած տարիների ընթացքում 2000-ից ավելի լոռեցի ակտիվ երիտասարդներ իրենց երրորդ հանգիստն են անցկացրել Ծաղկաձորում։ Հերթական ավանդական երրորդ կրկին համախմբել է վերջիններից։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին դրսևորվել, հանդես գալ նոր նախաձեռնություններով, ձեռք բերել նոր ընկերներ, դառնալ ավելի միասնական, համատեղ քննարկել խնդիրներն ու առաջ քաշել դրանց լուծման ուղիներ, ստեղծել կապեր ու նախանշել հնարավորությունները, եւ այդ ամենը ձևավորված դրական դաշտում թիմային հոգեբանությամբ։ Բացի նշվածները, շատ երիտասարդներ չունեն հանգստի հնարավորություն, բայց ցանկությունն է մեծ, որը շնորհիվ այս նախաձեռնության կատարվում է։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանը մեծ դեր եւ նշանակություն տալով հայ երիտասարդությանը նմանատիպ միջոցառումների աջակիցն է լինում եւ իր անմիջական ուշադրության եւ հովանու ներքո մենք կազմակերպում ենք նշված հավաքները եւ ամեն ինչ արվում է, որ եւ կազմակերպչական եւ բովանդակային առումով միջոցառումները անցնեն բարձր մակարդակով, պատշաճ ձևով կազմակերպեն բոլոր տեսակի միջոցառումները եւ ամեն ինչ արվում է, որպեսզի մեր ուսանողները, մեր երիտասարդները իրենց հանգիստը լիարժեք վայելեն։ Եվ համոզված եմ, որ հավաքի ավարտից հետո, երբ որ մեր երիտասարդները կվերադառնան իրենց հայրենի քաղաքները կամ համայնքները, իրենք միմիայն լավ տրամադրությամբ եւ դրական հիշողություններ կունենան այս հավաքների հետ կապված։ Երիտասարդական հավաքի բոլոր օրերը անցնում են նախապես մշակված հագեցած օրակարգով՝ երիտասարդներին հուզող հարցերի քննարկումներ, ինտելեկտուալ խաղեր, մշակութային ու սպորտային միջոցառումներ, ուրախ ժամանց, ճանաչողական էքսկուրսիաներ ու ակտիվ շփումներ։ Վերջնական արդյունքում ավելի նախաձեռնող ու ավելի միասնական երիտասարդներ, հանուն որոնց Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ ստեղծում է երրորդ հանգստի հնարավորությունը։
չէի սպասում, որ այսպիսի բարձր մակարդակով կկազմակերպվի։ Շատ շնորհակալ եմ Տաշիր հիմնադրամին։ Ձեզ բերեցինք նոր ընկերներ, տարբեր մրցույթների եւ մրցաշարերի միջոցով մեր մեջ որոշեցինք լավագույնին, չնայած լավագույնն ասել մի քիչ կարեճակերտավոր ասել, քանի որ այստեղ ընկերական մրցաշարեր էր, բայց դրանք էլ տվեցին իրենց արդյունքը։ Հերորյա հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել եւ այն հնարավորություն տվեց ինձ ավելի եւ ավելի, այսպես ասած, իմ պոտենցիալը օգտագործել եւ այն կոմպլեքսները, որ կար, ընթացքում վերացանի այդ կոմպլեքսները։ Բավականին հագեցած էր եւ ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Հանգստի ընթացքում էլ ավարտին էլ երիտասարդները արձանագրում են հույսերը արդարացան, բայց եւ պատասխանատվությունը մեծացավ, եթե միասին ավելին կարող են ինչ-որ չանել, հարցնում են, ակտիվ հանգստին պետք է փոխարինի ակտիվ գործը։ Շատ ենք լսել Տաշի բարեգործական հիմնադրամի մասին, մասնակցությունս առաջի անգամ էր եւ ինձ այս կազմակերպությունը տվեց շատ ընկերներ, լավ մարդկանց հետ շփում եւ շատ լավ ժամանակ։ Շփվելու հնարավորություն, ազատ լինելու, չկաշկանդվելու ու ընկերություն ձեռք բերելու։ Այս երրորդ հավաքը շատ ընկերների մեծամասնությամբ ձեռք բերում եւ այլն ծանոթություններ քաղաքի ակտիվ մասայի հետ ավելի մտերիմ շփում, այնպես որ շատ լավ տպավորություններ, կարծում եմ, որ նմանապիտի այլ միջոցառումներ կազմակերպի, հաջորդ անգամ նույնպես մեծ սիրով կմասնակցեմ։ Շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանից, որ նմանատիպ միջոցառումներ կազմակերպում է, որովհետև պետք է մեր երիտասարդության այսպիսի միջոցառումներ։ Երիտասարդների հանգիստը հերթականն էր, բայց ոչ վերջինը, Կարեն Կարապետյանի որոշմամբ հաջորդ ծրագրին կմասնակցեն Լոռումարզիային ուսանողները, ովքեր սովորում են Երևանի բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Հոսոլե, հոսոլե միո, ստայ ֆրոնտե ատե, ստայ ֆրոնտե ատե։ Եվ մեկ քիչ առաջ ստացված տեղեկատվություն, Լուսավոր Հայաստան կուսակցության նախաձեռնությամբ այսօր Լոռումարզի 8 համայնքի ավելի քան 8 տասնյակ բնակիչներ մեկնեցին Ղարաբաղի Մարտակերտի շրջան տեսակցելու իրենց զինվորներին։ Նախաձեռնությունը իրականացվում է արդեն մի քանի տարի եւ տարեց տարի ավելանում է մեկնողների թիվը։ Ակցիան իրականացվում է Պաշտպանության բանակի հրամանատարի հետ համագործակցության շրջանակներում։ Կուսակցության ղեկավարը նշել է, որ ծրագիրը առաջիկայում կընդլայնի աշխարհագրությունը։ Շատ կարևոր է, որ մենք մեր ուշադրությամբ եւ ինչով որ կարող ենք մեր զինվորների կողքին լինենք, նրանք ամառ թե ձմեռ ծառայում են, կանգնած են սահմանում եւ մենք էլ ամառ թե ձմեռ պարտավոր ենք ամեն կերպ աջակցել մեր զինվորների հետ լինել։ Թող ցանկալիա նման ակցիաներ շարունակական բնույթ կրեն։ Մի շաբաթ առաջ եմ տեսել իմ տղային, գնացել ենք, տեսել ենք, բայց էլի չենք հրաժարվել, հնարավորությունը բաց չթողեցին։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններն էլ ակնկալում են Կեռնա Անտոնյանից, միայն թե կարճատև դադարից հետո, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 3-ի գիշերը սպասվում են տեղումներ, լեռնային և նախալեռնային շրջաններում ձյուն, 3-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևելյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանը 3-ից 4 աստիճանաբար կնվազի 2-ից 5 աստիճանով, Լոռումարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 6 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների, Տաշիրում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ ցերեկային ժամերը բավականին սառը կլինեն, հնարավոր է մառախուղ եւ ցածր տեսանելիություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, այստեղ հնարավոր է ձնախառն անձրև, սակայն ցերեկային ժամերին օդի սառը շունչն այդքան էլ զգալի չի լինի, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ երեկոյան ժամերին հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, հնարավոր է նաեւ մերկասարու Ստեփանևանում գիշերը կգրանցվի 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, այստեղ տեղ-տեղ կդիտվի մերկասարույց,
Տեղումներ կգրանցվեն երեկոյան ժամերին։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի մինչև 2 աստիճան տաքություն։ Երևանում դեկտեմբերի 3-ի գիշերը սպասվում են տեղումներ բարձրադիր վայրերում, թաց ձյուն, ցածրադիր գոտիներում, ծնախառն անձրև։ 3-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կլինի 0 աստիճան, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։